Երբ իրավական պետությունը սպանվում է դիտավորությամբ եւ սպանվել է հրապարակային 2018 թվականի հարթակից հայտարարելով, որ այդ որ մի դատավորն է, որ իմ ասածը պիտի չանի, մենք լսել ենք ձայնագրություններ, թե ոնց պիտի կալանքը ուզեն չուզեն տան, ինչ իրավական գործընթացի մասին է խոսքը։ Հայաստանի այդ համակարգը, որը ընդունված էր մինչեւ Նիկոլը անվանել իրավապահ, այդ համակարգը կորցրել է իրավական եւ բարոյական հնարավորությունը Հայաստանի քաղաքացիներից որևիցե մեկի նկատմամբ ինչ որ գործընթացներ նախաձեռնելու, իրականացնելու, էլ չեմ խոսում հետապնդումների մասին։ Երբ որ այ մեր հետևում գտնվող դատարանը, դատական կազմը, դատական համակարգը համալրվում, փոփոխվում է այնպիսի դատարաններով, որոնք իրենց ասելով առանձնացված, մասնագիտացված դատարաններ են, բայց իրականում հետապնդում են արտակարգ դատարան լինելու եւ կոնկրետ քաղաքական գործերով արագ որոշումներ կայացնելու տրամաբանությունից, հետեւաբար այդտեղ իրավական պրոցեսներ լինել չեն կարող։ Երեկ նաև հակակոռուպցիոն կոմիտեի բակում ենք առիթ ունեցել դրա մասին խոսելու, չի կարող լինել իրավական պրոցես մի համակարգում, որը Նիկոլի SMS-ներով է առաջնորդվում։ Այսինքն, եթե Բարձրագույն դատական խորհրդի նախագահին SMS կգրեր, որի նշանակման, պաշտոնավարման հետ ընդհանրապես ոչ մի կապ չունի Նիկոլը, դուք կարծում եք այն մարդը, որ իր ստորագրությամբ է նշանակվել այդ կառույցի ղեկավար եւ ձևավորվել է այդ կառույցը, այ պիտի տեղ մի քիչ ներողություն, պիտի շրջանակների մեջ լինեին եւ իբր թե ինչ որ SMS չգրեր։ Տիկին Մկրտչյան, այս Սարիկ Մինասյանն ասում է, դուք լավ չգիտեք, 2018-ից հետո իրավական ու քաղաքական գործընթացները Հայաստանում միահյուսված չեն։ Մինչև այդ կարող է, բայց ասում է լավ չգիտեք հիմա ինչ է Այդ որ Սարիկն է, այն որ համ հանրապետական ա եղել, հետո դավաճանել է, հետո լուսավորեր եղել, հետո դավաճանել է, հիմա էլ տենց ՔՊ-ական է, վստահ եմ, հեսա Նիկոլի իշխանության չի լինի։ Մերոնցից չի եղել, դա մեզ դավաճանողներից ա եղել, այդ վստահաբար կարելի ասել։ Հիմա էլ վստահ եմ, որ Նիկոլին իշխանությունից հեռացնելուց հետո չորրորդ ուժն ա ման գալու, այսպիսի բացառիկ սկզբունքայնություն ունեցողին թույլ տվեք որևէ կերպ ուղղակի չմեկնաբանել։ Երեկ էլ ինքը իր բանավեճի ժամանակ ամբողջությամբ բացահայտեց, ես հիմա ավելի չեմ խորանա, բայց եթե մեր քաղաքացիները ինքը մանդատ բանը ՔՊ-ից դուրս կգա, թե չէ, վերջում ապրելու երկրի թեկնածուն հարցրեց։ Դե չեք տեսել, լուսավորից որ դուրս ա եկել ՀՀԿ-ին դավաճանել է, ինչի պիտի ՔՊ-ի հետ նման կերպ չվարվի։ Իսկ մեր քաղաքացին, եթե հետաքրքիր է իրականում Սարիկ Մինասյանի ներգրավվածությունը այդ իրավական բեսպրիդելին, որը Գյումրիում տեղի ա ունենում, թող իր երեկվա բանավեճի ընթացքում հնչեցրած մի քանի նախադասություններին խնդրում եմ ուշադրություն դարձնեն ու կտեսնեն, թե իրականում որքան է ներգրավված, որքան է տեղյակ, ու այն ՔՊ-ական Վահագն Ալեքսյանը, փաստորեն իրան էր երևի հակակոռուպցիոնի կոմիտեի նախագահ նշանակել, իմացաք, բոլորից լավ գիտեր, ով ինչ ցուցմունք ա տվել, ով ինչ տրամաբանությամբ ա հարցաքննվել, ով ինչ կարգավիճակ ունի այդ գործընթացներում։ Այն էլ պատահականությանն էլ երևի անդրադառնանք, հա, հա, միգուցե դռնփակ նիստին, չէ, որը իրավունք չունի որևէ մեկը ականջ դնելու։ Եւ այն պատահականությանն էլ անդրադառնանք, որ հեղինակազրկված ԱԱԾ-ի ստորաբաժանման ղեկավարը էլի Սարիկ Մինասյանի մտերիմ հարազատ ազգական մերձավորն է։ Տիկին Մկրտչյան, SMS ասացիք, ես հարցը ձեզ էլ տամ, տեսնեմ դուք ինչ կասեք։ Իսկ Հովիկ Աղազարյանն էլ է Նիկոլ Փաշինյանի SMS-ով երեկ Տարոն Մարգարյանին անձեռնմխելիություն զրկելուն կողմ քվեարկել։ Ես կասեմ այն, ինչ որ միշտ եմ ասել Հովիկ Աղազարյանի ներկայիս վնգստոցի մասին։ Ինձ չի հետաքրքրում փող, իշխանություն եւ աթոռ չկիսած Նիկոլի կողմից նախկինում օգտագործված եւ հիմա շպրտված մարդկանց շրջանակը։ Ինձ չի հետաքրքրում։ Ինքը ոչ գաղափարական պայքար ունի Նիկոլի դեմ, ոչ գաղափարական պայքար ա ունեցել երբևէ հանուն Հայաստանի Հանրապետության։ Իսկ այն, որ օրինակ Նիկոլը նախընտրել է Արգիշտի Քյարամյանին կամ որևիցե այլ մեկին, քան Հովիկ Աղազարյանին, թույլ տվեք այդ եռանկյունու մեջ ես չմտնեմ։ Այսինքն ամեն դեպքում ինքը երևի ՔՊ ֆրակցիայի որոշումը իր վրա էր տարածվել կամ տենց by default որոշել է, որ ինքը ամեն դեպքում հույս ունի վերականգնել Նիկոլի բարեհաճությունը, փողին, իշխանությանը եւ աթոռին մոտ լինելու հնարավորությունը։ Արժեքներ չկան այդտեղ, թե չէ միգուցե։ Նիկոլիզմը արժեք չի, չէ, արժեք չի, զիբլանոց է։ Մկրտչյան, արդյոք ՔՊ-ն կկարողանա հաղթանակել այս խուզարկություններից, ձերբակալություններից եւ հետապնդումներից։ Իրենք ամեն ինչ անում են, որ այդպես լինի, ոչ թե հաղթանակել, այլ զավթել։ Այն ինչպես 2018-ին դագաղներով են զավթել, 2021-ին չագուճով են զավթել հանրապետական մակարդակով, հիմա նույնը անում են տեղական մակարդակով, ինչի առաջի քաղաքն է, կամ ինչի են եղել Գյումրիում արտահերթ ընտրություններ, որովհետև ահաբեկել են ընտրված մի ուժի ավագանիներին, կալանավորել են շատերին, պարալիզացնելով քաղաքը, այդ մարդկանց այնքան, ես ուղղակի նույնիսկ չգիտեմ, թե այդ ինչ ճնշումներ են գործադրել, որ մարդիկ անգամ, ովքեր երեկ դեռ զբաղվում էին քաղաքականությամբ, այսօր ասում են՝ մենք քաղաքականության հետ գործ չունենք, մեզ հարց չտաք, հեռախոսների չեմ պատասխանում։ Դուք պատկերացնում եք այդ մարդկանց բարեհոգեբանական վիճակը, էլ չեմ ասում ֆիզիկական անվտանգության խնդիրը։ Հələ դեռ այս իշխանազավթման ավարտից հետո պետք է հասկանալ, թե ըտեղ ինչ հանցակազմեր կան, ըտեղ ինչ հանցագործությունների միջոցով այդ մարդկանց լռեցրեցին։